Պարային արվեստի մեջ ինչ համար շատ կարևոր է, որպեսզի պարը ներկայացվի որպես կտավ։ Իսկ որպես կտավ ներկայացնելու համար 4 կետ շատ կարևոր է. Բեմադրություն, տարաս, երաժշտություն, կադրողականություն։ Սրանք այն պարզ եւ հիմնարար սկզբունքներն են, որ պարը դարձնում են պար։ Շատ կարևոր է, երբ մասնակից պարային համույթը հստակ գիտակցում է, որ միայն այս բոլոր չափորոշիչներում առավելագույն գնահատական ունենալու պարագայում կարող է գրանցել հաղթանակ մեր փառատոնում։ Շատ մեծ ուշադրություն եմ դարձնում կադրողական վարպետությանը, քանի որ եթե պարուսուցը բեմադրել է, պարողը պարտավոր է այդ գերբարը փոխանցել հանդիսատեսին, համոզել իր գերբարով, որ իմ պարուսուցը սա է բեմադրել եւ այդ խոսքը տեղ հասցնի։ Բեմադրիչի գործի մեծ մասը երաժշտությունն է անում։ Ոգեշնչում է, միտքն է տեղացնում, կա կուլմինացիա երաժշտության համայնքը, կամ բեմադրություններ, որոնք շատ ցիրուն են արված, բայց երաժշտունից խանգարում է դալի արժեք տեսնել։ Նախքան բարի բեմադրությունը դնելը, բեմադրիչը պետք է պատկերացնի, գիտենա ինչ հագուստով է պարվելու։ Մինչև հագուստի տեսքը բեմադրիչը չի իմանա, նա չի կարողանա իմանալ, թե հագուստի փեշ ինչպես կաշխատի, թե ինչպես կաշխատի, հագուստը որ կողմից է գեղեցիկ տեսնել։ Իսկ գրագիտությունը ամենակարևորն է, նույն շարժումը բոլորն են կարողանում անել, ընդդուք մինչև չպարողան։ Դրանը շատ լուրջ ուշադրություն է դարձվում կադարողականության վրա։ Տարբեր բեմադրիչներ տարբեր կերպ են ստեղծագործում։ Մեկն ունի գաղափար, փնտրում է երաժշտություն, մեկն լսել է երաժշտունից դրանից ոգեշնչված սկսում է բեմադրել։ Կոնկրետ ինձ համար շատ կարևոր է բեմադրությունը, որովհետև ես այսօր ուզում եմ նոր բան տեսնել։ Այսօր ինքս մտածում եմ, մեր մեծերը մեզ մեծ ժառանգություն են թողել, մենք ինչ ենք թողնելու։